Հայկական ուտեստները հավաքագրված ու բաղադրատոմսերով արդեն կրթության նախարարության կայքում են։ Յուրաքանչյուր մարզին ու շրջանին հատուկ ուտեստների տեսակավորում անհրաժեշտ էր իրականացնել դեռ տարիներ առաջ, խորհրդային մյուս երկրների օրինակով։ Օրինակ, Ադրբեջանում դրանով սկսեցին զբաղվել 2000-ականների սկզբին։ 2011-ին Ալիևը հայտարարեց տոլմայի զտարյուն ադրբեջանական լինելու մասին։ Հայաստանում ծիծաղեցին, իսկ Ալիևը շարունակեց, ու հիմա ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգության ցանկում այդ նույն տոլմանը իբր ծագումը ադրբեջանական։ Ազգային ուտեստների պահպանության նպատակով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը ստեղծել է ուտեստների շտեմարան։ Գույքագրվել են հայկական և եզդիական ազգային ուտեստների շուրջ 250 տարրեր։ Գործընթացին մասնակցել են Հայաստանի 10 մարզերի, 20 գյուղերի և 7 քաղաքների 160 շահառուներ։ Ծրագրի նպատակն է հավաքագրել ներկայում Հայաստանի համայնքներում կենսունակ ազգային ուտեստները ոչ միայն ապահովելու ժառանգության այդ ձևի պահպանությունն ու փոխանցումը, այլև տարածումն ու հանրահռչակումը։ Մեր հարևանները, հատկապես Վրաստան, Ադրբեջան, երբ ես վստահ եմ, դիտեմ, որ Ուզբեկստանը դեռ սովետական միջան ժամանակ 80-ական թվականներին իրենց ազգային խորհրդ ամրագրել է։ Մենք դա չենք կարել, անտեսել ենք, մենք կարևոր չենք համարել։ Եվ հիմա շատ ուրախալի եմ, մանավանդ որ ես առաջին անգամ տեսա մեր ազգային անվտանգության ռազմավարության մեջ ազգային խորհրդի դերակատարումը նշվում է։ Սեթրակ Մամուլյանի դիտարկմամբ առաջին հերթին անհրաժեշտ է դասակարգել և տեսակավորել ազգային խոհանոցի ուտեստները, իսկ դրանց կարևորագույն մասը մեր տոնածիսական կերակրատեսակներն են։ Պիտի առանձնացնեն մանկական սնունդը, դպրոցական սնունդը, առողջական սնունդի տեսակները, մարզական սնունդը, սպորտային, զինվորական սնունդը, պաշտոնական կերակրացանք պիտի անպայման առանձնացվի և ուսումնասիրվի, թե ընդհանրապես ինչպիսի ժառանգություն ունենք այս իմաստով պալատական կերակրատեսակ իշխանական կերակրատեսակները, որոնք պիտի հիմք հանդիսանան մեր պաշտոնական խոհանոցի, որը չունենք, դա շատ մեծ բաց է։ Մամուլյանը կարևորեց նաև հետագայում ազգային ուտեստները ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում ներառել է, որը բավականին ծավալուն աշխատանք է։ Նրա բնորոշմամբ ի հակադրություն մեզ, մեր թշնամիները շատ ավելի վաղ են կարևորել ազգային խոհանոցի դերն ու շատ անգամ նաև յուրացրել հայկականը։ 11 թվականին, երբ որ Ալիևը իրենց գիտությունների ազգային ակադեմիայի շենքի բացման օրը անդրադարձավ տոլմային, այստեղ ծիծաղում էին բոլորը, բայց մարտի 11 թվականին հրահանգիչեց համապատասխան իրենց մարմիններին, և նրանք 17 թվականին հաջողացին ՅՈՒՆԵՍԿՕ-ի անցկացնել տոլմայի մի տարատեսակ, այնպես չի, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ասել է տոլման ամբողջությամբ ադրբեջանական մշակութային ժառանգությունը, ոչ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն այդքան միամիտ չի, որ այդ մեծ հզոր մշակութային ժառանգությամբ միայն ադրբեջանի փողերը մսխի։ Սեթրակ Մամուլյանի համոզմամբ երբեք էլ ուշ չէ լծվել ազգային խոհանոցի հանրահռչակման գործին։ Ճիշտ և համակարգված աշխատանքի դեպքում կարող ենք լրացնել այդ բացը։ Նա հայտնեց, որ մշակել են ազգային խոհանոցի զարգացման ռազմավարական հայեցակարգ առաջիկա 5 տարիների համար, որը վերջնական շտկումներից հետո կներկայացնեն պատկան մարմիններին։ Ծրագրի բաղկացուցիչ մասն է կազմելու նաև հայկական ֆիլմերում ազգային ուտեստների ցուցադրությունը։